մեծ ցուցակով խորտանում հայտնված մեկը դրոշակ էր բարձացնում ի ցույց տնելով թե որտեղից կարող է գորցի ադրբեջանական զինուժը հետո էլ էլի ոչ բարով որպես էլի իմ քայլը ցուցակով Խորտանում հայտնված մեկը ուրիշ տեղից էր դրոշ ցույց տալիս, թե այլ որտեղ Հայաստանը խոցելի տեղեր ունի։ Եվ ես կարծում եմ, որ մենք սա պետք է շատ հստակ արձանագրենք։ Շատ հստակ արձանագրենք, եթե ռազմական ես տերմինաբանությամբ են ոմանք ու խարաբերվում։ հա Ուրեմն մենք պետքա, եթե իրանց համար սա խրամատ է, Եթե դենց համար խրամանտավորվեն են, ուրեմն մենք պետքա արձանագրենք, որ մեր ტიკունքում դիվերսիոն առաջապահ խմբակներ են գործում եւ անհրաժեշտության դեպքում այո պետքա ըստ այդը այդ գործողությունները կասեցվին։ Մեկնել է կելաստմա չգիտենք Սյունիքը կտրվածա թե ոչ։ Բա դուք ներկայացնում եք որպես Սյունիքի ամենա բան ներկայացուցիչներ Այսինքն դրվարանից գալուց առաջ մի հատ զանգել, իմանալ, տեղեկանալ։ Դու դե տեսնում ես, որ դու կապ չունեք, որ մենք ենք Սյունիքի մասին ձեզ տեղեկություն տալու եւ ստանալու մանը։ Աղբյուրը։ դե Դուք ինչ կապ ունեք ընդհանրապես Սյունիքի ժողովրդի հետ։ Որ ուզում եք ներկայանալք բան որպես ցյունիքի ዶն կարլիոնեններ հիմա մեկը փախել է անտարկտիդա ինչի անտարկտիդա որովհետև այնտեղ ինտերպոլի բան չկա գրասենյակ չկա մյուսն էլ որ իրան փորձում էր ներկայացնել որպես բան նորորյա մուհամեդ ալի Ես հասկացմ եմ, որ այսօր նագոնի ազգային ժողով կգա, վաշաքիսկա գնա կուպիլա բիվիսկաս գրությամբ շապիկով։ Հարգելի գործընկերներ, փորձառում ներկայացնել, թե Հայաստանի կառավարությունը ժողովրդի թիկունքում որևէ բան է արել։ Ես ոզում եմ այս հարցը մեկ ամդիմիշտ փակել եւ ձեր ուշադրությունը հրավիրել հետեւյալը։ Դեկտեմբերի 19-ին 19-ին ես ուղերձով եմ հանդես եկել եւ խոսել եմ Գորիս Կապան հատվածում problemlերի մասին ասել եմ, որ այդտեղ մենք խնդիր ունենք եւ ըստեյցյան ասել եմ հետագայում, որ մենք այո քաղաքական որոշում ենք կայացրել Եվ ես ամբողջությամբ այդ որոշման պատասխանատվությունը կրում եմ։ Եվ ես ասել եմ, որ մեջբերում եմ դեկտեմբերի 19-ի իմ ուղերձից։ Այսօր արդեն Ռուսաստանի Համանապաշարքեր եւ այլ ուժեր դիարժեք ներկայացած են Սյունիքում, խոսքը որ Գորիս-Որոտան շուրնոխ հատվացի մասին է։ Եթե սա անվտանգային առումով բոլորովին նոր իրավիճակ է։ Իհարկե, այս ամենի արդյունքում կարող են ցագել տրանսպորտային լոգիստիկ բարդություններ։ Մեր вороշ ճանապարհների անխափան գործունեությունը կարող է դժվարանալ, բայց դրանք լուծելի են, և դրանց ուղղությամենք ջանքեր են գործադրում՝ այդ թվում երկաթոռ փաստաթուղթ ունենալու միջոցով։ Սա ես եթերում եմ հայտարարում։ Հիմա հarts դուք կհարցրեք մենք արդյոք ունենցాం երակոմ պաստաթուղթ ոչ չունենցాం երակոմ պաստաթուղթ Փոխարենը Պաշտպանության նախարարությունը դեկտեմբերի 19-ին 2020 թվականի հայտարություն տարածեց որտեղ ասվում է Սյունիքի մարզի Գորիս Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածը որը շտեղերում անցնում է վիճարկելի տարածքով Համաձայն ձեր ելված պայմանավորվածություն պայմանավորվածության Գորից Դավիթբեկ ճանապարհային հատվածում երթևեկության անխափան կազմակերպման նկատառումով տեղակայվում են ռուսասահմանապահ ուժեր Գորից Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետր երկարությամբ հատվածի անվտանգությունը որն ասվում է վիճարկելի տարածքով Կապաովի ռուսասահմանապահների միջոցով Շփման գծի մի կողմում կտեղակայվեն ՀՀ ᱥահմանապահ զորքեր Հայաստանի կողմից, Ադրբեջանի ᱥահմանապահ զորքեր Ադրբեջանի կողմից։ Նշված ճանապարհահատվության վտանգությունն ապավել նոպատակով ձեռնարկվում են անراجեષ્ટ համալիր միջոցառումներ։ Արաչիկա օրերին կտրվեն հավելյալ པարզաբանումներ։ Այս թեմայի հետ կապված ես ասանել եմ, այս ամբյոնից փողvarcharpet Ավինյանն պատասխան է պատասխանել։ Պաշտպանության նախարարն նա է մի քանի անգամ հայտարարություն արել՝ տեղի ունեցածի հանգամանքների վերաբերյալ մենք տվել ենք ամբողջական աջակցություն։ Չենք տվել աջակցություն միայն այն հատվածների մասին, որոնք կարող են հավելյալ ռիսկեր առաջացնել մեր ազգային անվտանգության հետ, այդ թվում այս օրվա նման իրավիճակից խուսափելու համար։ Նախ ինչա տեղի ունեցել Հա, ուզում եմ հետեւալն նաև ասեմ։ Հիմա այս, որ դրել ենք վիճարկելի, այդ վիճարկելին մենք ենք դարձրել վիճարկելի հարցերի գործընկերներ։ Էնի պիտի հիշեմ, ինչքան էլ դա թահաճ է լինի։ Վարչա տարածքային բաժանման մասին օրենքը։ Բայց եթե այդ օրենքն էլ մի կողմ դնենք, դուք գիտեք, որ 2010 թվականից ետ գլա Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքին նախագիծ Հիմա ելի երկու-երեք անգամ ասել եմ, ես գուցե լավ չեմ միտքը ներկայացրել, բայց ոչ մի megenabanutyun չարժանացել։ Հիմա ասում են՝ վա, այդ ինչ բան, այդ ինչ անկլավների հարցաբարցանում, այդ ինչ Տիգրանաշենի հարցաբարցանում։ Պատասխանեք, ինչի՞ հյուսիս հարավ ճանապարհը նախագծելիս այդ ճանապարհը երասխով չի շարունակվել Տիգրանաշեն հետո Զանգակաթուն։ Պատասխանեք, ինչի՞։ Porvitem et hartsere meng chenk berel orakar. Yes na khntrakan kharozarshavi intatskum 99 tvakani pastatghtere kartatsel 99 tvakani. Vorteg es amen inch e yegela. Ba vor duk hyusis haravvi nakhagitsa kazmumeik. Inch hi hyusis harav tjanapar ech antsnum vorotan shurnogh hatvatsov. Ayl nakhagtsvats e enpes vor petka tunelner karotsven. Որո նախագիծը երկու չգինեմ ինչ որ մի տոկոսով թանգացնում է։ Շատ։ Եվ տեխնիկապես, եւ ֆինանսապես։ Բայց ինչի՞ չեք տարել նախագծել այդ կողմով։ Մենք ենք միջարկելի դարձրել։ Ոչ։ Հիմա ի՞նչա տեղի ունեցել։ Տեղի ա ունեցել հետեւյալը։ Որ այն հատվածներում, որոնք երկու էպիսի հատ երկու-երեք 21 կիլոմետրանոց հատվացի մասին ախոսքը, որը խորթային միության կարտեզներով, խորթային հայաստանի տարածքից, խորթային միության կարտեզներով, խորթային հայաստանի տարածքից դուրս է աղել, այդ տեղերում եկեն են ադրբեջանցիները փակել են որպես պատճառ ելով թե դիշերը նախոր դիշեր միջադեպա տեղի ունեցել եւ հայկական կողմից մարտիկի մտել եւ դանակահարել են ադրբեջանցի ցամարապահներին։ Մենք պաշտոնապես ասում ենք, որ այդ տեղեկությունը տանակահարության վերաբերյալ իրականության չի համապատասխանում եւ կոչ ենք անում, եթե ադրբեջաննական կողմը այդպիսի տեղեկություն հիմնավորումներ ունի, որ այդպիսի բան եղել է, վելա, կոչ ենք անում, որ փոխանցեն մեզ, որպեսզի մենք էլ հետաքննենք, հասկանանք, թե ինչա։ Բայց այն ինչ տեղի ունեց է ունեցել, հակասում է ինչպես գրված է Պաշտպանության նախարարության 2020 թվականի դեկտեմբերի 19-ի հայտարարության մեջ պայմանավորվածությունը, որը ձերք է ելել Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ եւ ամրագրվել է այդ պայմանավորվածությունը։ Էլիեմասուն դա երակո երակոմ հայտարություն, ինչի պատրաստման մասին ես ասել եմ։ Ի՞նչն ստորագրվել սայան ոչ խնդիր եւ մենք բայց դուք գիտեք որ մենք նաեւ անկախ ես իրավիճակներից դեռ 2019 թվականից եւ առավել եւս 20 21 թվականին շատ ակտիվ աշխատանքներ են կանում այնտեղ կա այլ ճանապար, մասնավորապես կապան աղվանի ճանապարը որը մեծ տեմպերով ասֆալտապատվում է նորմալ գрунտային ճանապարհը։ Ես նկատի ունեմ սկիզի մարը, իհարկե Հայաստանից կտրված չէ։ Եվ մենք անկախ այս իրավիճակներից մենք այնպես ենք պլանավորել մեր աշխատանքները կանխատեսելենք, որ այդպիսի իրավիճակներ կարող են լինել։ Եվ այնպես ենք պայմանավորվել, որ տրանսպորտային տրանսպորտային երթևեկությունը կարգավորենք ևի հերաշխավոր են եւ այդ աշխատանքները կշարունակվեն։ Ռազմավարական առումով յակի հյուսիս հարավ ճանապարհի կառուցումն է լուծելու այդ հարցը, բայց ոչ ամբողջապես։ Նաև շուրնուխ եւ որոտան համայնքների ճանապարհների լավարկման հետ կապված աշխատանքի է սկսված, որը հիմա մենք կարագացնենք parzapes։ Հիմա ելի այստեղ երեկվա ելույթներում խորթարվում բանախոսներից մեկը ասաց որ մեր ժողովրդի զգոնությունը բթացնելով իհիբր ամեն ինչ լավ է այս կառավարությունը այս ամբյոնից ելույթներ ունենում մեր գործընկերները լավ չեն կամ գուցե չեն լսել կամ լավ չեն հասկանել እንཐակառակը մենք ասում ենք եւ ահազանգում ենք որ մեր երկրի առաջ լրջագույն մարտահրավերներ կան եւ նաեւ այդ մարտահրավերների Միասնական սպասարկման նպատակով է որ մենք արդեն ընդրություններից հետո քանի քանի անգամ ընդդիմության մեր գործընկերներին կոչ ենք անում կարուցողական դաշտում միասին աշխատել, որเปզի մենք միասնաբար դիմակայենք մարտահրավերներին։ Այո, մենք լրջագույն մարտահրավերների առաջ են կանած, եւ այդ մարտահրավերները ոչ միայն չենք պատրաստվում ཐակձնել, երբեք չենք ཐակձնել։ Եվ մենք այո միասնաբար պարտավոր ենք։ Ես իմ ելույթում եմ ասացի, այն իրավիճակում, որում մենք հայտնվել ենք, մի քանի սցենար կա՝ փախչել, փախչել պատասխանատվությունից, ուշ գիրառել կամ դիմել միջնորդների ներքին հարցանը համախմբելու համար։ Մենք այդ երեք ճանապարհներից ոչ մեկով չենք գնացել, մենք մեր ժողովրդին ենք դիմել։ Եվ մեր ժողովուրդը մեզ լիազորել է, տվել է մանդատ, պատվիրել է գնալ եւ այս հարցերով զբաղվել։ Եվ մենք պարտավոր ենք դառանել։ Մենք չենք պատրաստվում փախչել պատասխանատվությունից։ Սա ամենակարևոր արձանագրումն է։ Եվ մենք բոլորին կոչ ենք անում, մենք արտախորթանական ուժերի հետ ենք։ Համագործակցության ֆորմատներ ձևավորում առավելովս խորթանական ուժերին մենք ասում ենք, «Կա խնդրից, այդ խնդիրը ընդհանուր խն� է, եկեք մասնակցեք այդ խնդրի լուսմանը։ Ինենք մեզ ասում են մենք խնդիրները թակցնում ենք եւ փորձում են իմ կարծիքով շատ լուրջ մեթոդաբանական սխալներով հանդես գալ։ Ո՞նն է այդ մեթոդաբանական սխալը։ Նրանք այս կառավարության, այս ծրագրի քննակամ ընթացքում ըստ էության է 챔պիոնից ասցին, այն ինչ որ ասել են 7 ամիս։ Ու վերջում էլի դիւում են հարցանը։ Ես նույնիսկ այս մասին չաշտադրում, այնչո՞ւ հանրությունը գուցե էք անել լավ տեղեկացված չի։ Հարգելիներս եղել է ժամանակ, որ մեր կառավարությունը ընդհամենը լռելա, ոչ մի բան չի ասել։ Ձեր բոլոր հերոստալիքներով, բոլոր հնարավոր մեթոդներով, ինչ ասեք, ինչ ստաս, ոչ մի այն տեղեկացված ա ճշմարտության մասին։ Այլև բոլոր հնարավոր ստերը, ձեր բոլոր հերոստալիքներով, բոլոր լրատվական ալիքներով տարածել եք հարցը այլ ավել բան մեր մազ, գիտեք իրանք ինչի որ ասելիքի ճկնաժամի ինչիცა որտեւ իրանք ինչ հնարավոր է ասեմ ճիշտ սուտ ասել են իրանք նոր ասելիքը կարողանում զեվակերpel եւ խնդրեմը առաջանում է այդ տեղից եւ elli անդրադառնում են թեմաների որոնց բազմիցս անդրադարձել են Եվ որոնց մենք նույնպես բազմիցս արդարացնում, բայց ես չեմ էլ խորշում։ Այսօր եկել են, ասում են՝ վայ, բա Ադրբեջանից տեսեք ինչ հայտարարություններ է հնչում։ Ադրբեջանի նախագահ ինչ հայտարարություններ է անում։ Ադրբեջանի նախագահ նորա հայտարարություններ անում։ Ադրբեջանի նախագահի հայտարարությունների նախագա վեկտորի եւ հո�անդակության մեջ որևէ նորություն կա։ Իթայտարությունները 2012, 13, 14, 15, 16 թվին չեն եղել, եղան այն այդ հայտարարությունները։ Բայց ես ելույզում եմ իմ համոզմունքը ասել, որ նայվ Ադրբեջանից հնչող հայտարարությունները մեր առաջ քաշած տարածաշրջանային խաղացան օրակարգին հարվածելու եւ մեզ տարածաշրջանային խաղացան օրակարգի չեղելու նպատակ ունեն։